Ում հրահանգով է փակված միջանակը։ Մենք մեր ծառայական պարտականությունների մեջ ենք, մենք քուլ չենք տալի։ Եթե լրագրողները ունեն համապատասխան, լսեք միջև վերջ, եթե լրագրող եք, ունեք համապատասխան պաշտպանություն։ Մենք մելի մի քիչ հերոս տալ։ Քաղաքացին հերոս, Նույն լրագրողները ունեն պարտականություն, թե ձեր կլմների մասին ունեն դրքում կոնկրետ քշվածը 17-ը, որտեղ լրագրողը պարտավոր է միշտ ունենալ համապատասխան պաշտպանություն, ուզելու դեպքում կապ չունի ոստիկան և քաղաքացին, նա պարտավոր է ներկայացնել։ Եթե ձեր պարտականությունը որպես լրագրող եք հանդես գալիս եւ ուզում եք ինքով ուսամանալ, բնականաբար։